Ափսոս, հեռացավ ընկերս։ Բախ ես այդքան ուրախ։ She goes away. Մեր Հայաստանում ծիրան է ասում։ Քո մանկության կուռքը համենայն դեպս քեզնից շատ գոհ կմնար։ Լսիր ձայնս, արի ջանս, մուրազիս հասնեմ։ Զորիկ ձյաձյա ստացվեց։ I can't believe what God has done. Who has He's given life to one? Հավքը գտել է հավքին։ Ահա։ Ես քեզ չեմ գտնում։ Ախ դու ուր ես գնում։ Կարաոկե 963։ Ողջույն բոլորին, ողջույն բոլոր նրանց, ովքեր ասում են, չէ, էլի ժողովուրդ, ես չերգեմ, ես երգել չի, չէ, երգելն իմը չի, բայց ընդամենը մի բաժակից հետո մտածում են Հայաստանի մարզերով տուրի մասին երաժշտական, իսկ երրորդ բաժակից հետո համաշխարհային մենահամերգի մասին։ Ուզում եմ ասել, մի եղեք այդպես, երգեք ու ցույց տվեք ձեր մաքսիմալ տաղանդը, որովհետև դուք գտնվում եք 963 կարաոկեում, ես Ավետն եմ և մենք սկսում ենք։ Ողջույն բոլորին։ Ես այսօր պատիվ ունեմ հյուրընկալելու իմ ամենասիրած թատրոնին, կամերային թատրոնից հետո Մալյան թատրոնին։ Ողջույն բոլորին, իմ ամենասիրելի արտիստները, ում ես նայել եմ ուսանողական տարիներին և երկրպագել եմ, իսկ նրանցից մեկի հետ պատիվ եմ ունեցել նաև ընկերություն անել ուսանողական տարիներին, ներկայացնեմ իմ ընկերներին և հյուրերին։ Վահագն Գասպարյան, Քրիստինա Հովակիմյան, Արման Մաթևոսյան և Աստղիկ Աբաջյան։ Ողջույն, այ եկեք մի հատ իրար լավ ծափարենք, էլի։ Մենք ի վերջո արտիստներ ենք և արտիստները ապրում են ծափերի համար։ Համաձայն եք ինձ հետ, չէ՞։ Ասեք, իսկ ձեզ մոտ էլ է այդպես, որ դուք սիրում եք ներկայացման պակլոնը։ Օ, կա մարդ, որ չի սիրում Ես դրա համար եմ աշխատում դե։ Բրավո։ Վահ, քեզ մոտ ոնց է, սիրում ես ներկայացման պակլոնը։ Քրիստ, դու։ Դե դա մեր վերջաբանն է, դա նորմալ է, հա, պետք է ու և ակնկալում ենք ինչ-որ արձագանք։ Ահա, հրաշալի, Աստղ, դու։ Ես վայելում եմ։ Հրաշալի, ահա։ Այսպիսի մի հարց, ո՞րն ա եղել ձեր վերջին ամենալավ լսած երգը, որ այս վերջին շրջանում երեք, Արման։ Եվրատեսիլի մեր պատվիրակի երգը։ Իմ երազանքին լավ, ես չեմ փորձի, ամեն դեպքում իմը երևի այդքան չերգելն է։ Վահագ։ Ես կլինի մի փոքր մտածեմ, մինչև Իհարկե, Քրիստ, ունես տարբերակ։ Դու Բրյունետի, Բրյունետի, հա, Բրյունետի վերջին երգը։ Հա, վերջին ալբոմը, հավանաբար։ Այո, այո։ Հրաշալի, Աստղ։ Ես Black Pumas։ Black Pumas։ Colors-ը, հա։ Colors-ը նոր ես։ Նոր չէ, շատ նոր չի, բայց վերջին տպավորություն թողած երգը դա է, Sugarman-ն էլ իրենց շատ։ Հրաշալի։ Այո։ Ես հիմա ուրախ եմ, որ Քրիստի հետ եմ, որովհետև այդ բանը ես էլ պիտի ասեի, այսինքն երգչուհու անունը պիտի ասեի։ Հա, Բրյունետի, այո, Բրյունետի վերջին ալբոմը, շնորհավորենք մեր Բրյունետին ընտիր ալբոմի համար։ Լավ, իսկ որ երգն է ձեզ հիշացնում ձեր մանկությունը։ Ես մանկությունը չեմ կարող ասել, բայց մութ ու ցուրտ տարիներին ես տենց պատանի էի այդ տարիքում և շատ էինք լսում Sting-ին, որին շատ-շատ սիրում եմ։ Հրաշալի։ Երևի, հա, իրեն կհիշեմ։ Sting, ահա։ Ես 90 թվին եմ ծնվել ու հիշում եմ արդեն 7 տարեկան ժամանակներս մենք լսում էինք Յա յա ե կոկո ջամբո երգը հիշեցնում է քեզ քո հասկացա։ Արման, ամեն դեպքում բացի վառել եմ մոմերս։ Իսկ եթե լուրջ կարող եմ մի քիչ տարօրինակ թվա, բայց Notre Dame de Paris musical-ի Բել երգն Բել երգը հիշեցնում է քեզ քո մանկությունը։ Ես մտ այդպիսի բան սպասում էի քեզնից, Աստղ։ Ես հիմնականում Ռուբեն Աղվերդյանի երգերն եմ լսել, բայց Stevie Wonder, Ահա։ Sting, Sting, բնականաբար, այն ժամանակ այն որ երգներ, որ վայ, հետո նորից նորաձև էր այս վերջերս։ Sting-ի երգերից։ Չէ, սևամորթ երգիչ էր անում, Afric Simon, այ այդ իմ Ray Charles, այդ մանկություն և Beatles իհարկե։ Ահա, դե ուրեմն հիմա եկեք։ Ես հին եմ, Չէ, հին չես, եթե նույնիսկ կարևորը երաժշտական ճաշակը հրաշալի։ Ահա այսպիսի երաժշտական ճաշակ ունեցող մարդկանց հետ ես առաջարկում եմ տեղափոխվենք մեր առաջին փուլ ու ես ձեզ բացատրեմ առաջին փուլի կանոնները։ Բացատրեմ առաջին փուլի կանոնները։ Տեսեք, ուրեմն էկրանին հայտնվում է երգ, մասնակիցները երգում են այդ երգը։ Բաց են թողնված բառեր, մասնակիցը պետք է արագ գուշակի բառը ու լրացնի այն երգելով։ Ամեն գուշակված ճիշտ բառը արժե 1 միավոր։ Բնականաբար մենք մրցելու ենք թիմերով և որոշելու ենք, թե որ թիմն է սկսում, բայց որպեսզի մենք որոշենք, մենք պիտի խաղանք ենթափուլային խաղ, որ առաջին փուլում կոչվում է Ես ասեմ, ես ասեմ։ Բացատրեմ Ես ասեմի կանոնները։ Տեսեք, ես ձեզ համար կարդում եմ հարցեր, որոնք բոլորը մեկ թեմայի մասին են։ Որ թիմը, որ առաջինը գիտի, որն է պատասխանը, ձեռք է բարձրացնում, ասում ես ասեմ եւ ստանում պատասխանելու հնարավորություն։ Բնականաբար ճիշտ պատասխանը ձերն է, ճիշտ միավորը ձերն է, իսկ սխալ պատասխանելու դեպքում պատասխանելու հնարավորությունը անցնում է հակառակորդ թիմին։ Եվ այսպես, հարցերը, որոնք առանձնացրել եմ ձեզ համար առաջին ենթափուլային խաղում, բոլորը ֆիլմերի հետ են կապված, ֆիլմերից պոկված երաժշտություններ կամ ֆիլմերից պոկված հարցեր։ Ուշադրություն։ Առաջին հարցը։ Ո՞վ է գրել Կարիբյան ծովի ծովահենները ֆիլմի գլխավոր թեման։ Ես ասեմ, ես ասեմ։ Մոռացել եմ, որ պիտի խոսայիր։ Ասա։ Հանս Զիմեր։ Ճիշտ է, առաջին միավորը ունենք, Արման 1 միավոր բերում է իր թիմին 1-0։ Երկրորդ հարցը։ Որ մուլտֆիլմից է Let It Go երգը։ Ես ասեմ, ես ասեմ։ Առաջին ասեց, ես ասեմ։ Սարցե սիրտը։ Ճիշտ է, Frozen կամ Սարցե սիրտը 1-1 հաշիվը հավասարվում է, անցնում ենք հաջորդ հարցին։ Let it go, let it go։ Let it go։ Հաջորդ հարցը։ Որ ֆիլմում է հնչում I Will Always Love You երգը։ Ես ասեմ, ես ասեմ, ես ասեմ։ Առաջինը Քրիսն էր, առաջինը Քրիսն էր։ Բանը, թիկնապահը։ Ճիշտ է, թիկնապահը։ Այո, ճիշտ է։ Արմանի կողմից էր։ Արման ուղղակի աղմկում է։ Ես եկել եմ աղմուկ անել։ Մի քիչ շուտ աղմկում էր։ Արման ուղղակի ասում է ես ասեմ։ Չէ, բայց գիտեր, գիտեիր, շատ հիմար։ 2-1 է հաշիվը։ Ասեցիք։ Այո։ Չորրորդ հարցը։ Որ ֆիլմում է հնչում And I Saw Her Face, I'm a Believer երգը։ Ես ասեմ։ Ասա։ Ֆիլմ թե Շրեք Մուլտֆիլմ, մուլտֆիլմը եւս ֆիլմ է, անիմացիոն ֆիլմ, այո, ճիշտ է, 3-1 է հաշիվը, այլևս ոչինչ փոխել հնարավոր չէ, բայց կարդամ ամեն դեպքում հինգերորդ հարցը։ Որ ֆիլմից է City of Stars։ Ես ասեմ, ես ասեմ։ Ասա։ La La Land։ Ճիշտ է, La La Land։ Այդ մենք թողեցինք որ ասի։ 3-2 հաշվով Վահագը եւ Քրիստը առաջ են անցնում եւ երգը ընտրելու հնարավորությունը ձերն է։ Ուշադրություն, առաջին փուլում առանձնացրել ենք հետեւյալ երգերը. Ռուբեն Մաթևոսյան, Սիրո ամառ եւ Լավելի աշուն։ Որ երկրորդ Երկուսից մեկը Երկրորդը պիտի Լավելի ընտրենք։ աշուն կամ Ռուբեն Մաթևոսյան Սիրո ամառ։ Երկուսը էլ պետք է երգենք։ Չէ, մեկը, մի հոգի է երգելու, բայց ով երգեց։ Սիրո ամառը ես երգեմ տակից դուրս գամ, էլ մի կերպ։ Լավ, լավ։ Լավ, լավ, մենք ուրեմն երաժշտական հարթակը տրամադրում ենք Վահագին եւ ոգևորում ու ծափարում։ Խնդրեմ։ Երգում է Վահագն Գասպարյանը։ Այո։ Մեր Հայաստանում ծիրանն է հասնում, կանաչ կարմիր հոնքի տակից աչքով է անում։ Ճիշտ է։ Ամառ արևի տակ, ինքն էլ արեգակ, սրտում պահած սիրո կարոտ անուշ մի երազ։ Այս ամառը շատ եմ երազել, Վայ ապրես ու Վահագն։ սիրտն էլ է մրգի պես հացել։ Ես ուզում եմ սիրո խոսք ասել, Լսիր ձայնս, արի ջանս, մուրազիս հասնել, լսիր ձայնս, արի ջանս, մուրազիս հասնել։ Կապ չունի։ Նվագը հնչում, արուն կարկաչում, ծառը շոգի խարի փռել պարի է։ Առաջին անգամ եմ լսում այս բառերը։ Պարզեք, պարժակ ու նազեք, ու մեր սիրով այս երեկո իրար ջանազեք։ Այս ամառը շատ եմ երազել, Իմ սիրտն էլ է մրգի պես հասել, և ուզում եմ սիրո խոսք ասել։ Լսիր ձայնս, արի ջանս, մուրազիս հասնեմ, լսիր ձայնս, արի ջանս, մուրազիս հասնեմ։ Լա լայ լայ լա լա լայ լայ լա։ Բրավո։ Այո։ Ճիշտ են բառերը։ Ինչքան բառ կար, ճիշտ էր։ 6 միավոր, 6-ից 6 միավոր Վահագը բերում է հենց առաջին փուլում իր թիմին։ Եկեք ծափահարենք։ Ժորիկ ջաջա ստացվեց։ Ժորիկ ջաջան իմ ֆանատն է։ Ես գիտեմ, ես ինչի մասին է խոսքը։ Հիմա տեղափոխվենք ձեր թիմ։ Այո։ Ո՞վ է երգում։ Ո՞վ է երգում։ Արմանը։ Չէ, Արդեն Աստղիկը, որոշել եք։ ես ջենթլմեն որպես Ուզում եք ես երգեմ։ Բոլորս Հələ վայելենք այս այ հրաշալի ձայնը։ մանիպուլյատոր։ Խնդրեմ, Արման, եթե ընտրությունը կա, ուրեմն մենք պետք է ծափահարենք Արմանին, ոգևորենք ու երաժշտական հարթակը տրամադրենք նրան։ Համեցեք։ Կարմրաշեկ այդ ծաղրածուն աշունը քշում է իր միականի հեծանիվը։ Ապրես։ Ինչ ես ինձ հետ անում, աշուն, սրիկա շուն։ Աշնան մասին է։ Այստեղից այնքան չգիտեմ։ Լուրջ ես ասում։ Շատ սիրուն աշնանային մեղեդի, որը մեզ տեղափոխում է մի պահ կրկին աշնանային ձայներ։ Էլ չկա բառար։ Չէ։ Ես ծնվեցի որպես տերև դեղնած, աշնան վերջին օրերն ապրողն էի կորացած ծառից, իր հուշերի հաշվին շնչող ուշակորույս ծառի, ծառի բերան տակ անհույս կքած, տերևների մեջին ուղնությամբ շնչող, հին ու հանգած կրքերն են հոգնած քենով, թունավորում ներկան, ներարկելով անցյալը, ներկելով ներկան, անիրական վերքով։ Ապրես Արման։ Վերջ։ Վերջ, Արման։ Բայց եկեք չէ, սա Շատ լավ էր, Արման իր թիմին բերում է 6 միավոր։ Այո, ես ասեմ, տուր Արման ջան, տուր, տուր ցավը տանեմ, որ ես լավն էի։ Բայց ասեմ ձեզ, իրականում հետաքրքիր է, որ Վահագի երգի երկրորդ տունը ես առհասարակ չէի լսել, իսկ այս երգը առաջին անգամ էի լսում անկեղծ քո կատարմամբ։ Շնորհակալ եմ վարպետ։ Ես առհասարակ առաջին անգամ Առաջին անգամ Ես էլ էի առաջին անգամ այս երգը լսում։ Բրավո, տարածենք հայկականը, բայց հայկականը տարածելուց զատ ամփոփենք նաև առաջին փուլի հաշիվը։ Առաջին փուլում հաշիվը 6-6, իսկ մենք տեղափոխվում ենք երկրորդ փուլ։ Գնացինք։ Եվ այսպես մենք տեղափոխվեցինք երկրորդ փուլ և բացատրեմ երկրորդ փուլի կանոնները։ Ահա, ուրեմն տեսեք, մենք կրկին երգում ենք, բայց այս անգամ երգում են այն մասնակիցները, ովքեր իրենց տաղանդը ցույց չեն տվել առաջին փուլում, այ հիմա Աստղին և Քրիստին լսելու ժամանակն է։ Կրկին երգելու ենք, բայց այս անգամ արտասահմանյան երգացանկից։ Բայց որպեսզի կրկին ընտրենք երգերը, մենք պիտի խաղանք ենթափուլային խաղ, որը երկրորդ փուլում կոչվում է երգաշփոթ։ Բացատրեմ երգաշփոթի կանոնները։ Ինչ ենք արել։ Վերցրել ենք 5 տարբեր երգեր, խառնել ենք իրար, նկատի ունեմ, միաժամանակ միացնելու ենք, դուք միաժամանակ լսելու եք 5 երգեր։ Պետք է կարողանաք դրա միջից առանձնացնել երգեր, գտնել գոնե մեկը, այո, ամեն անգամ մեկը։ Այսպես առանձնացնելով, քչացնելով, վերջում մնալու է ընդամենը մեկ երգ։ Բնականաբար, ով շատ միավոր կբերի իր թիմին, նա էլ կտոնի հաղթանակը և իհարկե կընտրի երգը։ Խնդրեմ։ Սև ու սպիտակ։ Սև ու սպիտակ, այո, MP Ray, սև ու սպիտակ, հենց իմ մեջ է լուր խառնվել։ Այո, շարունակում ենք 1-0։ Ես ասեմ, Քրիստա առաջին։ Ֆրանսերեն բանը, Շանզելիզե։ Շանզելիզե, ճիշտ է։ Օ, Շանզելիզե։ Այո, 1-1, լավ, շարունակում ենք։ Ասեմ։ Խնդրեմ։ Գրիգորի Լեպս, Ռյումկի vodки на столе։ Ռյումկա vodки на столе, այո։ 2-1, մնաց վերջին երկու երգ։ Ֆորշ։ Խնդրեմ։ Ֆորշ, Ֆորշ որը։ Կարմիր, բանը, ծաղիկ, բանը, են գիտես է, որ դու ասա, ես ասեմ։ Ասա։ Ես մի Ես չհասցրեցի։ Ծառը ծիրանի։ Ֆորշը տենց երգ չունի։ Բայց ես Ֆորշը լսեցի։ Ֆորշը ճիշտ է, բայց պիտի մի քիչ ասես։ Ֆորշ։ Բանն էր։ Այ չեմ հիշում։ Չէ, ես լսեցի Ֆորշ։ Ես գիտեմ։ Ասա, ասա, Վահան։ Չէ, թող Արման ասի։ Ես Բայց կամ Քրիստա առաջինն էր, առաջինը Քրիստա ձեր առաջինն էր։ Երևի բաց ես եմ քո հավատարիմ ընկերը։ Ես եմ ճիշտ ժամանակին բաց Բաց թափիր, Ները բաց վարագույրը։ Ամեն դեպքում մենք գուշակել ենք։ Այո, 2-2 և վերջին որոշիչ երգը, խնդրեմ։ Այ, ասեմ, ասեմ, Fly Me to the Moon։ Ճիշտ է, Fly Me to the Moon, այո։ Արմանը և Աստղիկը հաղթում են և երգ ընտրելու հնարավորությունը ձերն է։ Ուշադրություն, ունենք երկու երգ, ուրեմն Stevie Wonder Isn't She Lovely և Bill Ain't No Sunshine։ Ես Stevie-ին եմ։ Վանո, Վանո, Վանո։ Դուք ընտրեք, դուք եք հաղթել, դուք էլ ընտրեք։ Stevie-ն ես ընտրում։ Եմ կարծում եմ, օքեյ։ քան մյուս։ Մյուսը հրաշալի, ուրեմն Աստղիկին եկեք ծափարենք և Ենթադրում եմ, չեմ կարող։ Stevie Wonder։ Շատ հեշտ։ Ու քեզ, ու մեզ մեր մանկության, քո մանկության։ Isn't she lovely? հաստատ կա, ուղղակի երևի ես չեմ հիշում։ Բացատրեմ հաստատ կայի կանոնները։ Տեսեք, ես ասում եմ ձեզ երաժշտական բառ, դուք պետք է այդ երաժշտական բառով երգեք երգեր։ Ամեն խումբ, այնքան մինչև որ սպառվի թիմերից ինչ-որ մեկի երևակայությունը։ Հետևաբար ով հաղթի, նա էլ կընտրի երգերը։ Քանի որ մենք սկսում ենք համեմատաբար ավելի քիչ միավորներ ունեցող թիմից, սկսում են Վահագը եւ Քրիստը։ Իսկ բառը, որը որ առանձնացրել ենք երրորդ փուլում ձեզ համար, հետեւյալն է։ Կարող եք օգտագործել նաև թարգմանություններ, անգլերեն եւ ռուսերեն բառեր։ Բառը ընկերն է, խնդրեմ։ Իմ ընկերի մանգին ընկեր։ Արդյոք դու ես, խնդրեմ։ Ընկերով։ Այո, ընկերով, բա ինչ։ Ափսոս, հեռացավ ընկերս։ Բախ ես այդքան ուրախ։ Որտեղ այդ երգը ուրախ է երգում։ Մանուկ տարիներին երգը որն էր, դրանից հետո բնականաբար Չէ, սա բայց պիտի երգը հնչեր։ ուրախ է երգում, բայց ափսոս։ Խնդիր չեմ տեսնում։ Խնդրեմ, Ասեմ, այո։ Ֆորշի ես եմ քո Հավատարիմ ընկերը։ Արման, Աստղիկ։ Ընկեր ջան գինիլից Ընկեր ջան, ծանուշ, անուշ։ Մի փոքր արտասահմանյան դարձնենք, Ես խնդիր չեմ թարգմանելով տեսնում։ ничего на свете лучше нету, чем бродить с друзьям։ Խնդրեմ։ You've got a friend in me. Okay, Toy Story։ Վысоцкий друг вдруг оказался Ահա, друг, друг, ահա, կամ друг, խնդրեմ։ հա, մի խոսքով, Աստղիկ, Արման։ Մեկ, հաշվի է։ Չէ, չէ, մի րոպե, մի րոպե, մի րոպե։ Ասա։ Մեր Հայաստանում ասա։ Ընկերով։ Ընկերը, հա։ Իմիջիայլոց ասեմ, եթե երգը կրկնվում է, պարտվում եք միանգամից, այնպես որ ուշադիր եղեք, որ երգերը հանկարծ չկրկնվի։ Նույնը չասա։ Ռուսերեն շատ կան, Հետո գիտենք անգլերեն դա։ շատ Ընկերները կան։ հեռանում են։ Սա ուրիշ երգ է։ Խնդիր չեմ տեսնում։ Հախվերդյանի, մի հատ ուզեմ բառերը հիշեմ։ Հեռացան մեզնից մեր, հա, դա, չէ՞։ Վագի ասածը դա չէ։ Չէ, Վագի ասածը։ Վագի ասածը դա է։ Իմ Այո։ Մեր ընկերյանը Հայաստանում։ դա էր։ Հիմա ընկերով։ Հա։ Ընկերով։ Իա, հələ հետո ասա, ապեր ջան, Ձեզ էլ ասա։ կհուշեմ, լավ, Պետք է ձեզ էլ- տենց երգ տվեք, Եկել չկարողացանք ձեզ էլ եմ երգենք։ հուշելու, հիմա ձեզ էլ եմ հուշելու։ Ընկեր։ Բա ե՞րբ ենք հաշվում։ Մեկ։ Էլ դրանց ավել հուշել, Հա, էլ ես Արման, մանկերով մի ընկերներին րոպե, ինչ անել չի կարելի։ Ընկերներին դավաճանել չի կարելի։ Ասեմ։ Դա չի կարելի, չէ, չի կարելի, չի կարելի, չէ, չի կարելի, չի կարելի Ապրել այս կյանքը, չէ, առանց ընկեր ու առանց ընկերուհի։ Հա, տենց է, հա։ Հա, հուշեմ ձեզ։ Քեֆս այսօր միլիոն ա, ընկերոջդ խմելը տոնա։ Տոնա, ճիշտ է, ճիշտ է։ Էլի ունեմ, էլի ունեմ, Արման, եթե մտնենք։ Արման, Արման, Աստղիկ, Արման։ սկսում եմ հաշվել հեսա։ Այո, հաշվի ցավը տանեմ։ Մեկ, Ուզում ես ես ֆոնը պահեմ։ Մեր Երկու։ Հայաստանում։ երկու, Բարի ազնիվ ընկերը մարդուն, Ճիշտ ես ասում, գուսանական երգերից չեմ կարող Իա, հիմա հետո հիշել սա իրանց։ ում երգն է, գոնե Բարի պիտի ասես, ազնիվ։ թե ում երգն է։ Մի րոպե, հիշի։ վայ, Անժիկ ծյոծյայի։ Առաքինի ընկերը մարդուն, որ Սա բարոյախրատական առակներ է։ Հաշվի, Լավ ընկերը, կարևորը պարտքով փող տա, Բանն է, ազնիվ։ Ասա Դուք հիմա կենցաղային հարցեր եք արծարծում, ինձ Հա, էլի։ կախվեց։ Չես ասում, որ երգն է ամեն Ոչ, դեպքում։ չեմ կարողանում Ես հիշել պարտավոր եմ աշուղին։ ուրեմն հաշվել։ Հաշվելի ցավը տանեմ։ Մեկ, Մեկ։ Հա, երգ մտածենք։ երկու, Ուզում ես մի հատ երգի։ Ասա։ երեք, Ալազին մուլտֆիլմում կար երգ, երեք։ Like me, էդ Ճիշտ է, ասում եմ։ Այո, այո, Friend Like Me, Այո, ոնց իմացան, չգիտեմ։ Friend Like Me ոնց։ Պա պա պամ Այո, պամ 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 պամ։ Լավ, լավ։ Լավ ընկերոջ, հասկացան։ Всё։ Արա դե Խնդրեմ։ հայկական Մեկ, հայկական պարտադիր չի, ռուսերեն, մեկ, Ռուսերեն։ երկու, երեք։ Ռուսիա։ Ничего на свете лучше Այ, нет. Չէ, չէ, հիշեցի, когда Չէ։ твой друг в крови, алаверком, алаверо։ Իա։ Իրականում դուք պարտվել եք, ասեմ, որովհետև Վահագը հենց այդ Ասե՞ց։ երգը երգեց, այո, իսկ դուք Այ ուշադիր ես ինչ չէիք։ անտարբեր եմ գտնվել։ Վահագի նկատմամբ Աստղիկ։ Թատրոնում այո, այդպես չի, այո։ չէ, բայց թատրոնում կարևորը այդպես չի։ Թատրոնում շատ ուշադիր։ Կարևորը ընկերությունը, կարևորը ընկերությունը ապահովվի, ընկերությունը ապահով ձեռքերում լինի միշտ, այո։ նաև թատերական ընկերությունը, նաև մասնագիտական ընկերությունը, բայց այս անգամ դուք պարտվում եք։ Քրիստը եւ Վահագը ընտրում են երգը դուետով երգելու։ ընտրի Քրիս Եվ ջան։ այսպես. Էռնա Յուզբաշյան, Սիրո գիշեր եւ Ամեն բացվող առավոտ երգը, հայտնի Մեր բակը ֆիլմից։ Դու պիտի երգես, ես կօգնեմ քեզ։ Դուետով։ Ո՞րն եք ընտրում։ Այս Ամեն անգամ բացվող ուզում եմ առավոտ։ Քրիս Ամեն բացվող առավոտ։ ցանկացած Հրաշալի։ ուզած Դուետը երգը։ պատրաստ է, նրանք Արդեն։ ընկերներ են ու վստահ եմ, որ երգը հնչելու է հրաշալի։ Երգահարթակը Վահագին եւ Քրիստինայինն է։ Խնդրեմ։ Պամ պամ պամ։ Պամ պարամ պամ։ Այս գարնան շնչող, ամենուր հնչող, ձոն ես մեր հոգու ուղղված վաղվան։ Արթնացիր քնից, քո ամեն տնից, հույս թող ճարակի իմ Երևան։ Ամեն բացվող առավոտ քեզ երգեմ կրկին, ամեն իջնող երեկո նորից նոր վառվեն լույսերը և պարպեն քո տառապած ու կարոտ կրկին, քեզ նվիրելով ողջ իմ սերը։ Պամ պարամ պամ պարամ պամ։ Ամեն բացվող առավոտ քեզ երգեմ կրկին, ամեն իջնող երեկո նորից նոր վառվեն լույսերը և պարպեն քո տառապած ու կարոտ կրկին, քեզ նվիրելով ողջ իմ սերը։ Բրավո! Շնորհակալություն, շնորհակալություն։ Ահա, հենց այսպես էլ մենք պատկերացնում ենք։ Բրավո Քրիստ և Վահագ, դուք բերում եք ձեր թիմին 6 միավոր։ Ինչ են երգելու։ Իրանք երգելու են Էռնա Յուզբաշյան, Գիշեր է։ Ես միայն Ոչինչ կօգնի։ Խնդրեմ, Արի, ես արի, չէ, ես չէ, արի։ սիրով Գնացինք։ երգահարթակը տրամադրում եմ ձեզ, համեցեք։ Գնացինք։ Արի, արի տանջվի։ Գնայեք։ Ես վստահ եմ, որ ձեր ընկերների աջակցությունը ձեզ շատ կօգնի։ Չես հիշում ես երգը։ Սերս տանջող անուշ ձայն, լցած երազով, այս գիշերն է լուսացված աչքերի լույսով։ Ինձ հետ բոլոր աստղերը քեզ էին հիշել, երազիս մեջ քեզ նորից, արցունքիս մեջ տեսա այս գիշեր։ Ախ, երբ լուսնի շողերն իջան իմ մազերի մեջ, Կարաս։ Ես կարծեցի քո մատներն են իմ մազերի մեջ, ամբողջ գիշեր լուսնի պայծառ շողերը իջան, ու իմ սրտին քո կարոտի դողերը իջան։ Ոնց եմ սպասել ես այս պահին, Արման, ոնց եմ սպասել։ Հեսա տես ոնց ես երգում։ Բայց բառերը չասես։ Դե Դուետ ա, չէ՞։ Իհարկե։ Հա, բայց մասնակցող, Դուետ ես ասում։ Պատրաստ։ Չէ, մի արա, մի արա։ Կարոտներս վառ, կարոտներս։ Քեզ սիրելը հեշտ եղավ։ Ահա։ Ատելը դժվար է, ատելը դժվար է։ Հուզված սրտիս նման է աղբյուրը երգում։ Հավքը գտել է հավքին, Ահա։ ես քեզ չեմ գտնում։ Ախ, երբ Լուսնի շողերն իջան իմ մազերի մի մեջ, Ես կարծեցի քո մատներն են իմ մազերի մեջ։ Ամբողջ գիշեր լուսնի պայծառ շողեր իջան ու իմ սրտին քո կարոտի դողեր իջան։ Բայց լավ դուետ էր, հա, տակից։ Արման, ավելի շատ ոնց որ զիմզիմով էլի, ախ դու Պեպա։ Ես իրականում նմանացրեցի, այո։ Իմիջիայլոց Արմանը այսօր հաղորդման սկզբում ասում էր, որ կարծես եկել է գրական երեկոյի, եւ այսօրվա քո գրական երեկոն, այո, կայացած է, կարող ենք համարել կայացած։ Շատ պոետիկ երիտասարդ է։ Քեզ ասի երգի մեր Հայաստանում, ախպեր։ Աստղը եւ Արմանը իրենց թիմի համար վաստակում են Մինուս երեք։ ուշադրություն, 5 միավոր։ Ասենք ինչ երգեց, ինչ արտասանեց ու տեսեք ինչա կատարում։ Հա, շարունակեք։ Քանի որ էկրանների առաջ անկեղծության երեկո ստացվեց Վահագի կողմից, ես դեմ չեմ։ Ես հիմա պիտի դե որտեվ Մենք էլ բողոքում կարող էր։ ենք անկեղծանալ։ Անկեղծացեք, խնդրեմ, համեցեք։ Դե բողոքում եք ինչ որ Ոչ։ բանից։ Ահա, ես հաշիվը որ ասեմ, դուք առհասարակ չեք բողոքի, որովհետև հաշիվը երրորդ փուլում 17-14 հօգուտ Աստղիկի եւ Արմանի, Արմանն ու Աստղիկը։ Ես կարծում եմ, որ ամեն դեպքում այս հաղորդումից հետո ձեր ընկերությունը չի տուժի։ Չնայած Երբեք։ կարևորը դա է։ Կարևորը մենք Չի տուժի, անցկացրեցինք բայց լավ ժամանակ։ խոսելաձևն է փոխվելու։ Ախ դու ուր ես գնում, ուր ես։ Դե ինչ էր, ախպեր։ Ինչ մարդ ես դու։ Այս շատ լավն էր այդ մասը, որ Արմանը սկսեց արտասանել։ Ապրեք, որ եկաք, մերսի, ես ձեզ շատ շնորհակալ եմ։ Շատ ավես էր։ Ահա։ Էն ֆալշերի վրա բան դրեք, սմայլիկ։ Դու կդնենք այդ մեծ մասը։ Դու դիր, խնդրում եմ, դու դիր իմ դեպքում հավանական։ Սիրելի դիտողներ, անպայման գրեք ձեր կարծիքը մեր հրաշալի դերասանների մասին։ Շնորհակալ եմ շատ, որ եկաք, ու շնորհակալ եմ, որ իմ հյուրերն էիք։ Մեր հաղորդումը ավարտվեց դա շատ անհավասար հաշվով, բայց մենք որպեսզի հավասարեցնենք մեր ինքներս մեր հաշիվը, մենք պիտի երգենք մեր Մեր Հայաստանում մեր Հայաստանում երգը չէ, բայց վերջին երգը, որը երգում ենք բոլորով։ Վայ, հաճելի։ Գնացինք։ Խնդրեմ, այո, գնացինք։ Ես վստահ եմ, որ շատ լավ ենք երգել։ Այս սիրուն վարգարում է, ծաղիկները արթնանում է, սիրո ճամփան ինձ տանում է, ինձ տանում է։ Վարդիները օրորվում է, ասերի պես շորորվում է, նրանց դիմաց մոլորվում եմ անդադար։ Սրտիս մեջ է կյանքում այս, խենթի նման եմ գալիս, անաշխարհ ինձ ժպտում է խանդավառ։ Իմ չորս կողմը վարդուն ասան, հազար կարոտ ու երազան, ախ ինչ լավն ես իմ սիրո հասակ, ախ։ Հովի նման մեղք հայրում է, աչքի տակով ինձ նայում է, բայց իմ կողքով լուռ անցնում է, լուռ անցնում է։ Ամեն աղջիկն իմ գերի է, մեկը մեկից սիրելի է, նրանց ձեռքին ես գերի եմ սիրահար։ Սրտիս մեջ է կյանքում այս, խենթի նման եմ գալիս, անաշխարհ ինձ ժպտում է խանդավառ։ Իմ չորս կողմը վարդուն ասան, Հազար կարոտ ու երազան, ախ ինչ լավն ես իմ սիրո հասակ։ Ախ ինչ լավն եք դուք, ապրեք։ Արա, բայց մեկա դու բոմբի։ Այսօր դու կրի։ Իսկապես այ այսպես վերջում ավարտվում է ու մարդիկ նոր սկսում են իրենց տպավորությունները ավելի բացահայտել։ Դուք էլ չմոռանաք ձեր տպավորությունների մասին գրել։ Կարաօկե 963, երկու թիմ, 4 ձայն ու տարբեր ոճերի երգեր։ Փոփ, ռոք, ռեփ, շանսոն, հայկական։ Երգիր մեզ հետ YouTube-յան եթերում։